Converse Bank-ի Քաջազնունի 4 կոտորակ 1 հասցեում վերաբացված Կիլիկիա մասնաճյուղն իր դռները բացեց հաճախորդների առջև։ Այսուհետ հաճախորդները հնարավորություն կունենան օգտվելու ոչ միայն բանկի առաջարկած արագ և հարմարավետ ծառայություններից, այլև ֆիզիկական և իրավաբանական անձինք ու անհատ ձեռնարկատերերը ցանկացած առույթով հաշիվները մինչև մայիսի 5-ը կարող են բացել և վարել անվճար։ Բանկ հաճախորդ և ինտերնետ բանկ համակարգերի սպասարկման վճարը իրավաբանական անձանց համար կնվազի 50%-ով, իսկ ֆիզիկական անձանց ինտերնետ բանկ ծառայությունը կտրամադրվի անվճար։ Նոր մասնաճյուղում կնվազեցվեն որոշ վարկերի սպասարկման միջնորդավճարներն ու տարեկան տոկոսադրույքը։ Երևանում գործում է բանկի 14, իսկ Հայաստանում 35 մասնաճյուղ։ Մասնաճյուղը գործել է մինչև այդ հրազդան տոնավաճառի տարածքում և գործարար ակտիվության նվազման հետ կապված մեր կողմից որոշում կայացվեց Կիլիկիա մասնաճյուղի տեղափոխության։ Եվ նաև երկրորդ խնդիրը, որ մենք մեր առջև միշտ դնում ենք, դա մասնաճյուղային ցանցի բարելավումն է և հաճախորդներին էլ ավելի լավ պայմաններում տեսնում եք ավելի ընդլայնված, ավելի քաղաքակիրթ, ավելի գեղեցիկ պայմաններում էլ ավելի լավ բանկային ծառայություններ տրամադրելն է։ Եվս մեկ անակնկալ բանկից։ Անակնկալը բանկի դրամական փոխանցումներից օգտվող քաղաքացիների համար է։ Այժմ Converse Transfer, Averse, Unistream, Anelik, MoneyGram, InterExpress, Tandem համակարգերով գումարը կարելի է ստանալ առանց բանկ այցելելու, իսկ սա կատարվում է հետևյալ կերպ։ Զանգահարելով 511-252 հեռախոսահամարով հարկավոր է Converse Bank-ի աշխատակցին ընդամենը հայտնել անունը, ազգանունն ու հայրանունը, անձահաստատող փաստաթղթի սերիան ու համարը, ինչպես նաև փոխանցման կոդը։ Արդյունքում գումարը կփոխանցվի տրանսֆեր քարտային հաշվին։ Քարտը տրամադրվում է 4 արժույթներով՝ ՀՀ դրամով, ԱՄՆ դոլարով, եվրոյով և ռուսական ռուբլով։ Տրամադրվում է և արփա տեսակի քարտեր, և վիզա տեսակի քարտեր, դա կախված է արդեն հաճախորդի ցանկությունից։ Արփա տեսակի քարտը տրամադրվում է անվճար, իսկ վիզա էլեկտրոն քարտը տրամադրվում է ընդամենը 2000 դրամ գումարով։ Նշեմ, որ քարտի գումարը կարելի է կանխիկացնել ցանկացած բանկոմատից, դրամով տրանսֆեր քարտի համար սահմանված է դրամական մնացորդի դեպքում տարեկան 3%-ադրույք։ Տրանսֆեր քարտ ստանալու համար հարկավոր է բանկ ներկայանալ անձնագրով կամ նույնականացման քարտով։ Քարտը տրամադրվում է 3 տարով։